Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Երկու օր է, ինչ տեղի է ունեցել Մայր Հայաստան կուսակցության համաժողովը, որտեղ կուսակցությունը հայտարարել է, որ միանում է Առաջարկ Հայաստանի նախագծին եւ որ համապետական ընտրություններին մասնակցելու է Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Երկու օր է, ինչ Քաղաքացիական պայմանագրի տարբեր աղջիկներ եւ տղաներ, իրար հերթ չտալով, պատգամավորներ եւ ավագանու անդամներ մեզ մեղադրում են ընդդիմադիր դաշտում համախմբում կազմակերպելու մեջ։ Իշխանությունը կորցնելու վախից ՔՊԱ-ականները ընկել են ցնցումների մեջ ու տարբերատեսակ բարբաջանքներ են հորինում մեր ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիների հասցեին։ Սիրելի ժողովուրդ, նախ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ էս այն մարդիկ են, ովքեր իշխանության են եկել ստի ու կեղծիքի հիման վրա, ովքեր ձեզ ստել են, որ լավացնելու են ձեր կյանքը եւ Հայաստանի Հանրապետությունը դեպի պայծառ ապագա է գնալու։ Այս մարդիկ արել են լիովին հակառակը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքը չի բարելավել, իսկ Հայաստանի Հանրապետության տարածքները փոքրացել են։ Քաղաքացիական պայմանագրի տարբեր աղջիկներ եւ տղաներ, դուք կարող եք ձեր մտքերը եւ արտահայտությունները անելուց հետո տեսնեք, թե մարդիկ ձեզ ինչպես են արձագանքում։ Ձեզ մեղադրում են թուրքի պահած իշխանության մեջ։ Ոչ մի իշխանություն հավերժ չէ, առավել եւս դուք։ Ու դուք լավ գիտեք, թե ինչ եք բերել Հայաստանի եւ հայաստանցու գլխին։